Ես իմ կամքով ցավը տանեմ, իմ կամքով այդ օրը Նիկոլ Փաշինյանը տելևիզորով հաղորդեց, հեռուստացույցով ախպեր, ժողովուրդը, հելեք ոտիկային եք, հելեք ոտիկային եք, ընկերները զանգին ընձի ախպեր ջան, իրիգունը, բա հելի գյուղը շտաբենք, սարկե, ոչ մետմենք կռի, հելա գնացի ցավը տանեմ, որոշում կայացրեցինք, մենակ ես չէի, իմ էլի ընկեր տղեկան էլի, իրար այդ որոշում կայացրեցինք, այդանք մեր եզդիների երկրորդ ջոկատետ դետանք, վսյո, գնացինք տղեկ ջան, մեր երկինը ցավը տանեմ, իմ տունն է, իմ երեխեքն են ախպերս, Երկու իրեք ամսվա ծառայող էր, իմ ծնողները գնացին Պրիսիագին եկան, ինքը նորմալ էր, սաղլավ էր իր մոտ, ոչ է։ Գտան Կարմիր խաչը, չերես Շվեյցարիայի Կարմիր խաչ, գտան ախպորս, որ Թուրքիայում է, Ադրբեջանում է։ Փոխանակում արեցին, պապանն է, որ քուրիս տղեկ եկել էին, ստե Հայաստան եկան, սաղ օգնեցին պապային, Թուր գնացին Արամբերին, էլ չգիտեմ, որ դուց ով տվեց, ինչ արեցին, ես Եկավ կյանքի ընթացքում, ախպորս փոխանակում արեցին, բերեցին տելևիզորով ցույց տվին, բերին ախպեր ջան ախպորս 96-ին։ Լիչ մախ խանմանի խա մեֆրուտի ցավը տանեմ։ Մեխանմանի խա իջմիածին է բրեմնա շիրեն։ Մեֆրուտի տուն տեղը սաղ ծախին, եկան որ ասին գոնեստե գյուղը մի բան կառնենք, այդ Սերժոյի հարցերը լուծենք բրծնենք։ Էն էլ պապան մահացավ, այտենց սա ուշիմ այսինս գնաց ախպեր ջան։ Մնացինք օթի մեջ վերեմ։ Փոխանակում է թերացիքն ու հաստնային կոնկրետ ինչի վրա։ Խոստն է, չանա, ցավը տանեմ, բա առանց փերը ախպեր ո՞նց կլինի։ Էլ չգիտեմ ով ա ուզե ինչ արի, ընդել արդեն սաղորը պապան առավոտից այդ դիվիժենների մեջ։ Երկուսից բերեց հասցրեց տուն ինքը մահացավ ախպերերս 42 տա իմտա։ Գյուղերի անունն էլա գրած ընդե ես իմ որ գյուղում ա եղել Ադրբեջանում էլի։ Պրոստը խնդրեմ եմ, ասում եմ Եթե կարում են դու ինձ աջակցեն հնարավորության չափով մի բան անեմ 96 թվից պապայի թաղումից հետո իրանք էլ արդեն իրանք տունում ու ծախին որքուր ենք գնացին մենք եկել ենք ստե բերեմ նշիր Ժամանակվանից ստեվ էս պայմաններում Հա ստե էս դոմիկի մեջ էսի բլվելա կատացել է էլի պոկել ենք տղեկով բան ենք արել սխմել ենք դանգրադով Հենան ինձ սենյակի մեջն էլ ընդել կարակ տենակ, սա բլմը, ստերանք դիվ միվտ ենք դենում, ասում ենք յուլ այդ ենք, սա աղպեր պրոբլեմը, շեմս, բրեմ են, նեղվածությունը, երեխես չի կարեմ, կնի կարավատ մանկական հենը դրացած ծավը տանեք, սիրտը նեղվում եմ աղպեր, իմ արև ուզում եմ մնենց անեմ, որ այդ երեխու ապական գոնե լավ լինի, իմ երեխու, ոչ հող կա, ոչ մի բան չկա, ծավը տանեք գրանցված Չէ, ես իմ հողը դոմիկը որ դրածա վրեն, իմ օրկուրիս մարդն է 25 տարի է, հողի հարկը տուրքը տվել եմ, գյուղապետարանից թուղթ եմ բերել, որ ես 0 դրամ պարտ պահանջ չունեմ, ուղղակի մնում է գրանցման հարցելուց էլի։ Գրանցենք ինչ որ մի աջակցություն, ուզում եմ անցած տարի անասուն այտենց սարկեցի, ձեռս փողը լավ, հիմքի փող եղավ։ Հա, ասի բերեմ թափովի մեջ դոմիկներս անեմ տեղադրեմ, ընդե ախպեր ջան։ Հիմքը կցեմ գոնե մի տարի էսյան, չեն թույլատրեմ, ցավը տանեմ, ասում անօրինական է հողը, դու չես կարաս մշինություն անես։ Հապա ասում եմ լավ, ես ուր է դամ ախպեր ասում, ցավները տանեմ։ Գնացել եմ սոցապ, մեր սոցապում դիմել եմ Էջմիածին, ասում եմ դոմիկս բլմա, մի աջակցություն, ասում եմ ինձ ուղարկեք մի տեղ,
գնամ միտեղ դիմեմ էլի ասում եմ ցավը տանեմ կարող այսօր էլ բլի կարող վաղը բլի հիմա չեմ կարա ասեմ ասում եմ այտենց տեղ չկա էս ձեզ ուր ուղարկեմ թողում եմ գալիս եմ տուն էլի ուր է դամ ախպերին ումը դիմեմ պայմանները տեսեք էլի դուք ձեր աչքով եկեք համեցեք ախպեր ջան Ես ես էլի ստե հիմա ես էլ պետք է կդրեմ հանեմ, էլ ճար չկա, էլի գիֆտ բերեմ, տղեք ես այկան ընձի օգնին, ես մի հատ հավքեցինք, եսի նորից էլի չռմ է, իրի գունը անձրևը, որ գալում է, չենք կարող քնենք, սաղ թասերա վրեքները, ցավը տանեմ, աման, չաման, եսի մեր երեխու կառավատն է, մեռնեմ սրտիտ, տղես 12 տարեկան է, էլ արդեն ոտերը հասնում աստե, ես էլի եմ ասեմ, էլի աշխատում եմ, ինձ չի որ ես քորեմ, թոփալեմ, իվալիտ եմ, մեռնեմ սրտիտ, ուզում եմ ասեմ, ամեն ինչս նորմալ է, առողջությունս նորմալ է, կարում եմ իմ ընտանիքի գոյությունը, ամեն ձևի հագուստեղենից էլ ամեն ինչի ցավը տանեմ, ես ապահովում եմ իմ ընտանիքը, ուղղակի ես տան պահանա իմը, մենակ ընձի թե ու թիկունք մեկ էլ լինի, տուն, 4 պատ, ես ոչ մի բան չեմ խնդրեմ, 4 հատ պատ լինի, մի հատ կրիշ լինի, գաջն էլ ես կանեմ ընթացքում, սաղ կանեմ, պրոստը ընձի մի հատ թե ու թիկունքա պետ, մշակում եմ կանաչ ենք ծախեմ, 3 տարել եմ բազար շուկայում եղել 3, 45 հատ 1000 դրամ խնդրեցի չտվին ախպեր, 45 հատ կոտեմ է։ Ես սաղի ցավը տանեմ, դուտուն ունենամ ախպեր, ես էլ այսինքն ձեր նման էլի կոգնեմ ախպեր, իմ հնարավորության չափով կասեմ ախպերը, զարեք, ես մարդը նեղության մեջ է, ես երինջ արի վեգալ, գոմիս վեգալ տարտու, ապա թող իր համար կթու կով սարկի ախպեր ջան, իր երեխեքը կաթում ազրում ուդեն, շնից ծանված լեմ, թե չհանեմ, ցավը տանեմ, ուղղակի որ չկա, չես ջոգը, մեր անում ես, ինի անում ես, ինի չի հասնում իրար, այսինքն ուշը մի օքով ստե չես կարա, 5-6 օքի պահես, ու հետնել տուն սարկես, ցավը տանեմ, հետի ես իմինչ գործ պտի ունենաս, բաց հավը տանեմ, թոգ մեկն ու մեկ է, թո մի օր դուրը բացի ասի շում գել, ախպեր, արա, դու կա, աշ չկա, սայն որ ջան, ախպեր ջան, ես դրա համար եմ նեղում, որ ամեն ինչում ես կամ, ամեն ինչի կողը, սաղի կողը ես կամ, կայնած, ընձի չեն տենը պրոստը, թե տենում են իրանց չտենալու տեղ են տնը, այդի ինձի ցավա պատճառը։